Նիկոլ Փաշինյան, խնդրեմ պարոն Փաշինյան, դուք հոսեք ոչինչ։ Շնորհակալություն, իրականում ես ամբյոն եմ բարձացել մի շարք հարցեր տալու համար, որովհետև հիմա կանոնակարգով հարցեր տալու ժամանակը շատ սուղ է։ Վերջին շրջանում շատ քննարկվում է թեման հանրության շրջանում, քաղաքական գործիչների շրջանում, եւ ես մի քանի հարցադրումներ անեմ, եթե պան Հարությունյանը իր եզրափակիչ խոսքում անդրադառնա դրան, շատ շնորհակալ կլինեմ։ Եթե ոչ, գուցե կառավարությունը անդրադառնա, եթե չանդրադառնա, հետագայում գրավոր հարցմամբ կդիմեմ ես կառավարությանը։ Առաջինը, քանի որ ես համաձայնագիրը շատ ասցի զանգվածային ոչնչացման զենքի կամ միջուկային զենքի կամ ջրազնային զենքի հետ առնչում է, շատ պատեհ կլիներ իմանալ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը այս առումով ինչպիսի միջազգային համաձայնագրերով է սահմանափակված։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը դե յուրե իրավունք ունի այսօր միջուկային զենք ստեղծել և այդ ուղղությամբ հետազոտություններ իրականացնել։ Հաջորդ խնդիրը հետևյալն է, սա արդեն կարծում եմ ուղիղ պարոն Հարությունյանի պատասխանելու հարցն է, Հայաստանի Հանրապետությունում կա արդյոք գիտական պոտենցիալ միջուկային զենք ստեղծելու համար, այսինքն մենք այսօր համապատասխան մասնագետներ ունենք, թե մեր մասնագետները վաղուց արդեն 10,000 դոլար աշխատավարձերով հեռացել են անվերադարձ, և հաջորդը, կա արդյոք Հայաստանում տեխնիկական պոտենցիալ նմանօրինակ խնդիրներ իրագործելու համար, որովհետև տեսությունը տեսություն, բայց պրակտիկան այլ խնդիր է, և այդտեղ որոշակի տեխնիկական հագեցվածություն է անհրաժեշտ։ Կարծում եմ բավականին պատեհ կլինի, որպեսզի մենք այս թեմայի վերաբերյալ ամբողջական պատկերացում ունենանք այն իրավական դաշտի մասին, որում գործում ենք, և ընդհանրապես մեր մտադրությունների, մեր պոտենցիալի մասին։ Շնորհակալություն։ Ես պարոն Փաշինյանի երեք հարցերին փորձեմ պատասխանել։ Առաջին հարցը վերաբերում էր համաձայնագրերին, որը կարգավորում է միջուկային զենքի օգտագործման և տարածման հետ կապված խնդիրները։ Ես կարծում եմ, որ արժեր ուղել կառավարությանը, որտեվ այսօր պատրաստ չեմ, թե կոնկրետ որ համաձայնագրով ինչ ենա, բայց Հայաստանը իհարկե ունի ստորագրված բազմաթիվ մասնակցել այդ տարբեր համաձայնագրերի ստորագրմանը, որոնք կարգավորում են այս հարցերը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, կա արդյոք Հայաստանի Հանրապետությունում գիտական պոտենցիալ, որը տիրապետում է միջուկային զենք ստեղծելու համապատասխան տեխնոլոգիաներին։ Ուրեմն հարցի պատասխանը այսպես կարող եմ տալ. այսօր կան հայ ազգի մասնագետներ և Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետությունից դուրս, որոնք տիրապետում են խնդրին և կարող են ցանկացած ժամանակ այս խնդրով զբաղվել։ Ինչ վերաբերում է երրորդ հարցին, տեխնիկական միջոցներ կան արդյոք նմանատիպ խնդիրներ լուծելու համար, ցավոք սրտի Հայաստանում առայժմ տեխնիկական միջոցներ այդպիսի խնդիրներ լուծելու համար բացակայում են։ Սա բավականին լուրջ գումարներ է պահանջում, և առայժմ մենք չունենք նման բաներ։